Իրավաբանների պրակտիկ հմտությունների դպրոցը իրոք բացառիկ դպրոց է, այն առումով, որ ի տարբերություն բուհական միջավայրի, բուհական կրթության, այս դպրոցը տալիս է պրակտիկ գիտելիքներ, օրինակ իրավական փաստաթղթերի կազմում, հայցադիմումների կազմում, վճռաբեկ վերաքննիչ բողոքների կազմում, սահմանադրական դատարան դիմումների կազմում, սովորեցնում են, թե ինչպես կարող ենք լիազորագրեր կազմել, եթե օրինակ բուհում ենք, սովորում ենք ինչ է լիազորագիրը, լիազորագրի սահմանումը եւ այլն, կամ ինչ է պայմանագիրը, ինչպես պայմանագրի ձևը բովանդակությունը ինչ պետք է լինի, ապա արդեն այս պրակտիկ հմտությունների դպրոցում սովորում ենք պրակտիկայում ինչպես պետք է ձևակերպենք այդ պայմանագրերը, լիազորագրերը եւ այլն։ Իհարկե ինձ համար անակնկալ էր, որ այս կարճատև ժամանակահատվածում 2 ամսվա ընթացքում մենք նաեւ ունենք այնպիսի դասընթացներ, ինչպիսիք են օրինակ իրավաբանական անգլերեն, legal english, որը իմ համար օրինակ շատ կարեւոր է, քանի որ միջազգային կազմակերպություններում աշխատելու եւ առհասարակ միջազգային փորձ ուսումնասիրելու համար շատ կարևոր է իմանալ հենց legal english առարկան, ինչը շատ քիչ համալսարաններում է ուսուցանվում, օրինակ ես միայն երկրորդ կուրսում եմ անցել, եւ արդեն իսկ այս պրակտիկ հմտությունների դասընթացի շրջանակում հնարավորություն է ավելի խորացնելու legal english-ի իմ գիտելիքները, բացի այդ այստեղ անցնում ենք օրինակ բանակցություններ, կամ բանակցությունների շրջանակում սովորում ենք, թե ինչպես պետք է պայմանագրերի կողմերի միջև բանակցությունների այդ հարթակը ստեղծենք, կամ օրինակ եթե գալիս է եւ վիճահարույց գործով գալիս է որևէ քաղաքացի, ինչպես պետք է տվյալ դեպքում էմոցիաներից զուտ զերծ պահելով եւ քեզ եւ քո հաճախորդին կարողանաս շփվես եւ իրավական լուծման տանես այդ իրավահարաբերությունը եւ այլն։ Իհարկե իմ համար նաև անակնկալ էր այն, որ դպրոցը բարեհաջող ավարտելուց հետո աշխատանքային հրավերի հնարավորություն եղավ, իհարկե կազմակերպիչները այդ մասին նախորդ չէին նշել, սակայն ավարտելուց հետո արդեն մեզ հրավիրեցին մի քանի հոգու, հրավիրեցին անցնելու գրավոր եւ բանավոր, այսպես ասած, հարցազրույց, թեստ եւ հարցազրույց, որից հետո կոնկրետ իմ մասով կարող եմ ասել, որ ինձ աշխատանքային հրավերի առաջարկ եղավ կազմակերպիչների կողմից, որը սիրով ունեցի, եւ կարելի ասել մայիս ամիսը ինձ համար հաղթանակների ամիս էր, նաեւ այն առումով, որ ոչ միայն պետական քննությունները համալսարանում գերազանց հանձնեցի պրակտիկ հմտությունների դպրոցը ավարտեցի, այլ նաեւ որ հենց ավարտելու հաջորդ օրը արդեն ունեի պայմանագիր աշխատանքային, ինչը հայաստանյան պայմաններում բավականին դժվար է ձեռք բերել, կարելի ասել։ Նախ շնորհակալ եմ։ Լսել։